Սպորտի, մշակույթի ոլորտներից մինչև մեծ քաղաքականություն, հարցերը բազմաշերտ են։ Մեծ է հետաքրքրությունը «Առաջարկ Հայաստանին» ծրագրի նկատմամբ, որտեղ առանձնահատուկ տեղ է հատկացված երիտասարդներին։ «Առաջարկ Հայաստանին» նախագիծը շատերի համար անսպասելի տարածում գտավ։ Ինչու եմ ասում անսպասելի, որովհետև այսօր մարդկանց մեծ մասը չեն հավատում որոշ տարատեսակ ծրագրերի և խոստումների, բայց մեր ծրագիրը այսօր մեծ տարածում է գտել, մտել է մարդկանց տները, դարձել է խոսակցության թեմա։ Հարցս հետևյալն է. «Առաջարկ Հայաստանին» նախագծի հաջողության գաղտնիքը ո՞րն է։ Հարգելի երիտասարդություն, ուսանողություն, ես հիացած եմ տեսնելով ինչքան գրագետ, բանիմաց, խելացի երիտասարդություն ունենք։ Եթե կա խելացի, բանիմաց երիտասարդություն, ուրեմն կա ապագա։ Այս անգամ ծրագրի գաղափարը, միտքը փոխել եմ, այսինքն այս անգամ ծրագիրը կազմում եք դուք, տվյալ ոլորտի ներկայացուցիչները։ Մենք դիմում ենք բոլորին, որը «Առաջարկ Հայաստանի» ծրագրով են ներկայանում, ամեն մեկը ներկայացնում է իր խնդիրը, իր պրոբլեմը։ Ինչն է խնդիր, ինչն է պրոբլեմ, ինչը լուծվելու դեպքում արդեն ավելի լավ կլինի, մարդը կզգա, որ իր մասին մտածող կա և հնարավորություն տվող կա։ Իմ պես մարդուն ի՞նչ ա պետք։ Ամեն ինչ ունեմ, աշխարհում մեկ։ Ինձ պետք ա, որ մեր երկիրը զարգանա, հզորանա, անվտանգ լինի, տնտեսությունը զարգանա, երիտասարդության դեմքին ժպիտ լինի, հույսով, հավատով։ Ես էլ եմ եղել ձեր տարիքին, որ սովորեմ, ավարտեմ, ավարտելուց հետո պիտանի մարդ դառնամ, ընտանիք կազմեմ, ճանաչում ունենամ, լավ ապրեմ։ 25 տարի զբաղվում ենք քաղաքականությամբ, միշտ ծրագրեր կազմում ենք, ասենք մարդիկ լուրջ դեմքով կաբինետներում նստած ծրագրեր են կազմում։ Ծրագիրը կազմում եք դուք, մենք խնդիրն ու պրոբլեմն ու լուծումն ենք տալիս և բոլոր ոլորտներում։ Հիմա դուք տեսնում եք, «Առաջարկ Հայաստանին» ամեն օր հրավիրում են տարբեր ոլորտի մարդկանց։ Շրջաններում, մարզերում շրջում են, ես ասում եմ, որ չասեք, թե դուք ինչ եք առաջարկում, այլ դուք հարցրեք՝ ինչն է ձեր խնդիրը, ինչն է ձեր պրոբլեմը, որ այդ պրոբլեմը լուծենք, մարդը զգա դա վերաբերում է իրեն, ոչ թե ճարտար գեղեցիկ գրեն, այլ իրականությունը, լուծումը։ Լուծումն էլ պետք է տանք այնպես, ինչ որ մեր երկիրը ունի, ոնց որ ընտանիքը, այնպես էլ պետությունը։ Ընտանիք ունի 8 անդամ, պետությունը ունի 18 ոլորտ։ Թող ոլորտներով լիարժեք հավասարաչափ տեղը տեղին մտածելով, իրականացնելով, որ մարդիկ կարողանան մնալ երկրում, որ մարդիկ մտածեն, իրենց մասին մտածող կա։ Մասնակիցներից Հռիփսիմեին հետաքրքրում է Գագիկ Ծառուկյանի որդու՝ Հովհաննեսի գործունեությունը։ Վերջին շրջանում մեծ ակտիվություն է ցուցաբերում ձեր որդին՝ Հովհաննես Ծառուկյանը։ Նրան հաճախ կարելի է տեսնել տարբեր միջոցառումներում, հատկապես պատերազմի ժամանակ մասնակից և վիրավորում ստացած տղաների հետ։ Ասեկոսներ են պտտվում, որ նա ուզում է դառնալ պատգամավոր։ Հարցս հետևյալն է. արդյոք ունի նման ցանկություն, հավակնություն, թե ոչ։ Իմ որդին Հովհաննեսը ոչ ցանկություն ունի, ոչ էլ իրավունք ունի։ Իր տարիքը չի համապատասխանում։ Ես ուրախ եմ, հպարտ եմ, որ իմ որդին լավ գործեր է կատարում։ Առաջարկել է, որ ես անպայման ուզում եմ, որ կարողանամ վիրավորված տղաների համար պայմաններ, հնարավորություն ստեղծենք, որ կարողանան իրենք մարզվելու, պարապելու հնարավորություն ունենան։ Ասեմ, որ շատ դժվար է, պատասխանատու է, ես պատրաստ եմ, ասեմ, եթե դու պատրաստ ես, ես պատրաստ եմ, տղա ջան, ապրես, հալալ ա քեզ, որ դու դրա մասին մտածում ես, և այդ ժամանակ ծանոթացել եմ Էրիկի հետ, բանակում վիրավորված, որը որպես տղա, որպես մարդ իր պահվածքով բոլորն էլ հարգում են, կամք ունի, ձգտում ունի, բոլոր ամեն ինչով։ Ես Էրիկին նշանակեցի Օլիմպիական կոմիտեի նախագահի օգնական, ասի՝ Էրիկ ջան, տղայիս հետ միասնական ստեղծեք, ինչ որ ցանկանաք, բացի մարզվելուց, եթե պետք է ինչ-որ օգնություն բարեգործականից, եթե մարդիկ կարիք ունեն, ձեր տրամադրության տակ է։ Եվ երկուսը միասնական աշխատելով, իրար հետ նայելով, իրոք կատարում են գործ։ Մեր հերոսները, որոնք բանակում կյանքը չեն խնայել, ճակատագիր ա, գնացել են, նրանք այսօր կարիք ունեն, նրանք ծնողներ, ուշադրության, վերաբերմունքի, որ անտեսված չլինեն։ Նրանք արել են այն, ինչ որ պետք էր երկրին, ժողովրդին, իրաց ցավը տանեն։ Մենք էլ, իմ տղան էլ, Էրիկն էլ նույն պատրաստակամ ընկերություն են անում, աջակցում են, լավ բան են կատարում և օրինակ ենք ծառայում։ Դրանից հետո տղաս դիմեց, բա մի հարց էլ ունեմ դիմել, ասի՝ տղա ջան, ասա, ոչ օլիմպիական սպորտաձևերը, որը չի ֆինանսավորում պետության կողմից, որ երեխաներ կան, պետք է գումար վճարեն, սոցիալական ծանր վիճակում են, մենք ստեղծենք պայմաններ, որ իրանք պարապեն։ Փայլուն միտք է, դուք ճիշտ հասկացեք, որ երեխաները փողոցից պետք է կտրվեն, հրավիրել ենք բոլոր ոչ օլիմպիական մարզաձևերին, միություն ենք ստեղծել, տղաս ներգրաված է և այնտեղ, դպրոցներ բացելով, կազմակերպելով, անցյալ տարի 800-ից 1000 հոգի, որը հավաքագրել են, որ երեխաները առանց վճարի պարապում են, որը դա իհարկե մեր երկրի պայմաններում դա շատ փոքր է, քիչ է, որ պետք է լինեն 10,000, 20,000, 30,000, որը մենք պատրաստ ենք։ Ու այդ գործերով նրանք զբաղվում են ու օր-օրի ավելի ընդլայնելով, ավելի մեծացնելով, ասել են, որ Էրիկին էլ եմ ասել, Հովհաննեսին էլ եմ ասել եւ Գառնիկին էլ եմ ասել, որ կարողանանք ինչ որ պետք է անենք, մենք պետք է ունենանք առողջ սերունդ։ Եթե կա առողջ սերունդ, ուրեմն կա ապագա, եթե չկա առողջ սերունդ, չկա ապագա։ Հովհաննես Ծառուկյանի խոսքով նման ծրագրերը կարևոր են եւ ամեն դետալի մոտենում է մեծ պատասխանատվությամբ։ Պատկերացնում եք, թե ինչքան մեծ է լինելու պատասխանատվությունը, սա առաջին այդ հարցը ինձ հայրս է տվել, որ ես պատկերացնում եմ արդյոք թե ոչ, եւ եթե չպատկերացնեի ես ինչքան մեծ է լինելու պատասխանատվությունս, չէի մտնի այդ աշխատանքի տակ, չէի ստանձնի այդ աշխատանքը։ Ես շփվելով շատերի հետ, ընկերություն անելով մարտարվեստների ներկայացուցիչների, ստացա այդ միտքը եւ սկսեցի մշակել ծրագիրը ու մենք սկսեցինք զարգացնել։ Եվ ասեմ ավելին, այլ խոսքերով դա պատվի հարց է ինձ համար, մենք պետք է այդպես էլ շարունակենք։ Ու ինչպես հայրս է ասում, համաձայն իր խոսքին, եթե չկա առողջ սերունդ, չկա ապագա։ Երիտասարդներին հետաքրքրում է վերջին տարիներին մեզ պատած խեղճության թեման ու դրա հաղթահարման ուղիները։ Շատ հետաքրքրեց ինձ այն հայտարարությունը եւ իմ հասակակից երիտասարդներին, որ դուք նշեցիք, մեր հայ ազգին չի սազում այս խեղճ վիճակը եւ ամեն ինչ պետք է անենք, որպեսզի դուրս գանք այս վիճակից։ Հարցս հետեւյալն է, ուզում եմ հասկանալ, ինչը ձեզ ստիպեց այդ հայտարարությունը անել եւ ինչպես պետք է անենք, ինչ գործողություններ պետք է անենք, որ այս վիճակից կարողանանք դուրս գալ։ Արցախի պատերազմից հետո բոլորս էլ կոտրված, խեղճացած, մտքերի մեջ, ինչ որ ասեն, անկախ ամեն դա կապ չունի սոցիալական վիճակը, իրավիճակը։ Ես օրը 100-200 մարդու հետ եմ շփվում, դրսում, արտասահմանում, ազդեցիկ հայերի հետ, սովորական մարդկանց հետ, աշխատողի, շինարարի, փոքր ու միջին բիզնեսի, բոլորը կոտրված են։ Չկա աշխարհում մի հարց, մի խնդիր, որ լուծում չունենա։ Բոլորն էլ լուծում ունեն։ Ես ռեալ ինչին որ կպա ինչ գործին, ասեցի դա պետք է անեմ ամենալավը։ Մենք նայում ենք մեր հնարավորությունը, մեր եղածը, դրա հիման վրա, որ մենք կարողանանք կազմակերպել, մտածել, ծրագիր իրականացնել, այդ հարցերը կարգավորել։ Մենք չենք կարող խեղճացած մնալ, սա մեզ ամոթ է ամբողջ հայությանը։ Մենք պարտավոր ենք միասնական քննարկելու, իրականացնելու, որ մենք կարողանանք աշխարհին ապացուցենք, որ այդ խեղճությունից մենք դուրս գանք, բոլորն էլ մեզ կհարգեն։ Խեղճությունը մեր թշնամին է։ Մենք պետք է մեջք մեջքի տանք, այդ ատելություն, թշնամանք, մերոնք, ձերոնք, բարեկամը բարեկամի հետ չի խոսում, հարևանը հարևանի հետ չի խոսում։ Եղբայր, պետք է վերջ տանք ամեն ինչին։ Մենք պետք է կարողանանք միասնական կազմակերպենք, ով խելոք բան ասում, ով ճիշտ առաջարկ անում, նա պետք է ընդունենք, նա պետք է կատարենք, նա պետք է իրականություն դարձնենք։ Այդ ժամանակ աշխարհն էլ կհարգի, եւ մենք նոր դաշնակիցներ էլ կունենանք, ուժեղ մարդու հետ են հաշվի նստում, թույլի հետ ոչ մեկն էլ հաշվի չի նստում։ Անմշակ հողեր ու արտագաղթ երիտասարդների համար կարևոր է նաև գյուղ-ոլորտի զարգացումը։ Գագիկ Ծառուկյանը կարծում է, որ առանց գյուղատնտեսության նախարարության ոլորտը չի զարգանա, ծրագրերը պետք է լինեն հասցեական։ Մեզ շատ հետաքրքիր է, դուք ինչ կառաջարկեք, որպեսզի գյուղատնտեսությունը զարգանա, մեր գյուղական բնակիչները բարելավեն իրենց կյանքը, լավ ապագայով ապրեն, էլի։ Ու մեր նպատակն է, որ ունենանք զարգացած երկիր, հզոր պետություն, բարեփոխենք այսօր, ապագան կերտենք վաղը։ Առաջնային խնդիրը, հարգելի երիտասարդություն, անհրաժեշտ է, որ գյուղնախարարություն ունենանք։ Առանց գյուղնախարարություն գյուղատնտեսություն չի կարող զարգանալ։ Գյուղատնտեսությունը այսօր երկիրը պահողն է, կերակրողն է, սահման պահողն է։ Բայց այսօր գյուղնախարարություն չկա, անտերություն, երկարաժամկետ ծրագիր պետք է լինի, գյուղացիների հետ համագործակցեն, նայեն, թող գնան գյուղերում, ես չեմ ասում, ես նորություն եմ ասում, գնան գյուղերում, գյուղացուն ասեն, ի՞նչն է խնդիրը, խի չես մշակում, գյուղացին կպատասխան, չեն մշակում, սերմ չկա, ամեն տարի նոր սերմ, սերմնաբուծարանները չեն աշխատում, մարդուն վարել ցանելու համար հարկավոր է, որ սերմ տան, որ նոր սերմ լինի, որ նա ցանի գոնե իր ծախսը կրկնակի եռակի գումար պետք է առնի։ Մենք ունենք մոտ 470 հազար հեկտար հող, ցանում է 150 հազար հեկտարը, որը մնացածը չի ցանում, թողում են արոտավայր, գյուղերը դատարկվում է, քանդվում է, ու այսօր ոչ գյուղատնտեսություն կա, ոչ անասնապահություն կա։ Անասնապահությունն էլ դրել են բոյնիներ, մորթման ցեխեր, որ պետք է 50 հազար, 100 հազար տան, դեղից բարձի տան ինտեղ, ընդեղից տան ինտեղ, են իրա 500 դրամ էլ պետք է ամեն քաշից պետք է այնտեղ վճարի, դրա համար այն մարդը ոչ պահում, որտեղ մինուս է գնում, չեն անում։ Ավելի շատ ներ են կրում դրսի Հնդկաստանի գոմեշի մսերը, որ մենք կարանք հնարավորություն տանք, արգելք հանդիսանանք ավելի ռաստամոժկեն մեծ լինի, որ մերը կարողանա ծախվի ամբողջ աշխարհում, ինչը որ այդ պետությունը արտադրում է, արտոնություն հնարավորություն են տալի, որ տեղի մարդը, աշխատողը, արտադրողը, մշակողը կարողանա առաջերտին իր ապրանքը ծախի։ Գյուղացուն հարկավոր է, գյուղերը բոլոր երիտասարդություն չի մնում, եղբայր։ Գյուղացին գոնե ընդ մնալով, կտրված լինելով ամեն ինչով, գոնե իմանա, որ կարողանում է բարեկեցիկ իր տունը պահի, իր բալիկներին, իր թոռնիկներին, բայց եթե չի կարողանում, ասենք, դե ավել գումար վաստակի, ինչի համար է, ծերերն են, որ մնացել են։ Եթե նրանք էլ թողեցին եկան, ինչ որ մարդ էլ տանեն այնտեղ, նա պետք է ծնված լինի այնտեղ, մեծացած լինի, տեսնի, որ եղանակին ցանում, ինչ սորտ են ցանում, երբ պետք է ցանեն, երբ պետք է հավաքեն։ Մեծ ուշադրություն պետք է դարձնեն, արտոնություն տան գյուղացուն, որ պետք լինի, պետք է սերմն էլ ձրի տան, ջուրն էլ ձրի տան, պետք է հոսանքը կամ գազը 50%-ը տան, պարարտանյութը պետք է անվճար տան։ Բա ինչի համար է գյուղացին մնում այդ չոլերում, ասենք թե ոչ կենտրոններ կան, ոչ էս թեկուզ մի հատ կենտրոն էլ սարքեն։ Պետք է լինի ընդունման կետեր, սառնարաններ, մշակելուց էլ ասենք թե մնում է անտեղ, այնտեղից հավաքեն, բերեն քաղաք, հետո 100 դրամով վերցնում են, քաղաքում 1500 դրամ վաճառում են, էլի գյուղացին օգուտ չունի։ Գյուղացու մասին հարկավոր է մտածել, գյուղնախարարություն բացել, արտոնություններ տալ, դոտացիաներ տալ։ Վարդենիսում կառուցել եմ, որ եկան ինձ դիմեցին, ասեցին, կառուցեցի սառնարան, որը 12,000 տոննա, դեռ էլի պետք է կառուցենք, դա քիչ է։ Ուրբաթ օրը գնալու եմ, եթե որից այ հենց դու, գնալու ենք, տես ինչ ենք արել, ինչ ներդրում ենք արել, որ անհնարին ոչինչ չկա, որ կարող ենք կազմակերպել, սարքել, դնել ու ապացուցել եւ մրցակցություն կա, եւ որակ կա, եւ էկոլոգիապես շատ մաքուր։ Հատիս լեռան գագաթին վեր հառնող Հիսուս Քրիստոսի արձանի գաղափարը մեծ ոգևորությամբ են ընդունել։ Վստահ են, աշխարհին ներկայանալու ենք նոր այցեքարտով, զբոսաշրջային քարտեզի վրա մեր երկրի անունը կարմիրով է գրվելու։ Պարոն Ծառուկյան, մեզ հետաքրքիր է այն հարցը, որ դուք Քրիստոսի արձանը համարում եք որպես ներքին համերաշխության, ազգային վերածննդի եւ աշխարհին ներկայանալու խորհրդանիշ։ Մենք ցանկանում ենք իմանալ, թե ինչ նկատի ունեք հենց այս ձևակերպումների տակ։ Մեր ազգը միշտ հպարտ ազգ ա եղել, ուժեղ ազգ ա եղել, խելացի ազգ ա եղել, աշխարհով մեկ։ Ոչ մի ազգություն այդքան տարբեր ոլորտներում մարդ չի ունեցել։ Ասենք հիմա այսօր ցանկացած ոլորտում որ վերցնես աշխարհի մակարդակով, 10-ից 1-2-ը հայ են։ Բայց այսօր մենք ասելու բան չունենք։ Չկա ասելու բան։ Բայց մենք ոնց կարանք տենց լուռ նստենք, պետք է կարողանանք ապացուցել, որ մենք ուժեղ ենք, մենք պետք է կարողանանք երկարաժամկետ ծրագիր կազմենք, պատերազմից հետո 5 տարի, 10 տարի, 20 տարի, այն մեր բացթողումներն ուղղենք, ավելի զարգացնենք, որ պետք է կարողանանք, պետությունը պետք է պայման ստեղծի, հնարավորություն տա, որ ժողովուրդը փող աշխատի։ Ժողովուրդը ինչքան հարուստ լինի, պետությունը ավելի հարուստ կլինի։ Ժողովուրդը պետության մեջ ժողովուրդը աղքատ է, պետությունը աղքատ է, թուլ է։ Դա աքսիոմա, դա քննարկման ենթակա չի։ Դու պետք է հնարավորություն տաս, մարդը հարստանա, ուժեղանա, ավելի շատ փող դնի եւ ավելի գնացածներն էլ հետ վերադառնան։ Աշխարհի առաջի քրիստոնյա ազգը մենք ենք։ Բայց ինչի համար մենք մինչև այսօր չենք արել։ Ու իմ նպատակը սա եղել, որ դա ազգային վերածննդի, հաշտության, համերաշխության, աշխարհին ներկայանալու խորհրդանիշ։ Իմ ընտանիքը այդ գումարը առանձնացրել է։ Միայն պետք է, որ ազգովի կառուցենք, որ բոլորը մասնակցեն, մի հատ քար դնեն, որ ոչ թե Ծառուկյան ընտանիք, այլ դա ազգովի, Ծառուկյանի միտքն է եղել, բայց ազգովի են կառուցել։ Ու արդեն որ սկսեցինք հիմքը դնել, աշխատել, այսօր ամբողջ աշխարհը գալի ու գալիս է Ամերիկայից, Ֆրանսիայից, Գերմանիայից, գալիս են ուսանողներ, աշխատողներ, կոլեկտիվներ, 300 հոգի, 500 հոգի, 1000 հոգի։ Էլ ընդ չկա, որ ես իր հետ չեմ խոսում, իր հետ նեղացած եմ, հաշտ, համերաշխ, աղոթքը շուրթերին, հիացած, սպասումով, հավատքով, որ պետք է աշխարհին նոր խորհրդանիշով ներկայանանք։ Ինչ եղել է, անցած լինի, կյանքում միշտ էլ լինում է, բայց մենք բոլորս պետք է լավատես լինենք։ Ու մանավանդ, որ վերջում էլ հավաքվում են, աղ ու հաց են կիսում, ու շատ տպավորված, շատ հիացած, ոնց որ հաշտ համերաշխ իրար հետ վերադառնում են։ Սա եղել հիմնական նպատակը, ու դուք էլ այ երբ որ տակեր ենք, այսպես բոլորդ կազմակերպած գալ են, որ իրենք էլ մի քար դնեն, հավաստագիր ստանաք, որ անկախ նրանից երբ կլինի, որտեղ կլինեք, որ ձեր բալիկներին, թոռներին էլ ասելով, որ դուք մասնակից եք այդ գեղեցիկ կառույցին քար եք դրեք, որ ձեր նպատակն իրականություն դառնա։ Երիտասարդների հետաքրքրության շրջանակը բավականին լայն է։ Ոչ միայն շինարարության ընթացքն է հետաքրքրում, այլև հարցերով ավելի հեռուն են գնում։ Ձեզ մի հետաքրքիր և տարօրինակ հարց ունեմ տալու։ Մեծ ուրախությամբ, դուր։ Երբ որ ավարտեք Քրիստոսի արձանի կառուցումը, հաջորդը ում արձանը կկառուցեիք, եթե կառուցեիք, և ըստ ձեզ այս երկրում ով է դրան ամենից շատ արժանի։ Ապրես։ Հալալա քեզ, շատ ուժեղ հարց ես տվել։ Առանց երկար մտածելու հարցիդ պատասխանեմ, կկառուցեի հայ կնոջ արձանը։ Հայ կանայք արժանի են մեծարման, գնահատականի, ամենա, ոնց ասեմ, որ ցանկացած հզոր տղամարդու հարցնես, որ մենք ինչ էլ անենք մեր կանաց համար, միևնույնն է պարտք ենք մնում։ Տղամարդու պատիվը, ընտանիքի անունը դա կինն է պահում։ Նրանք արժանի են մեծարման, գնահատականի։ Եղել է պատերազմ։ Մարդիկ իրենց որդիներին կորցրել են, կանայք կորցրել են իրենց որդիներին, այդ վիշտը, ցավը, սպին մինչև կյանքի վերջ մնում է։ Բայց այնքան համարձակություն, որ աշխարհին ապացուցում մենք կոտրվող չենք, մենք պայքարող ենք, դրանով հաշտվող չենք, կինը 40, 45, 50 տարեկան պայքարում է, որդի ա ունենում, անունը նույնն ա դնում ու աշխարհին ցույց է տալիս, որ մենք կոտրվող չենք, մենք պարտվող չենք, մենք պայքարող ենք։ Իրանց ցավը տանեմ, իրենք արժան են մեծարման, հարգանքի և խոնարհման։ Իմ մոտ բոլոր պատասխանատու գործերին կինն ա, որը լիարժեք թույլ չի տալիս թե ֆինանսական, թե ստուգելու հարցով որևէ խախտում լինի։ Մաքուր, հարգանքով նա երբեք թույլ չի տա ինչ-որ մի բան սուտ ասի։ Որտեղ ասեն ամենագեղեցիկ արձանը, կնոջ արձանը ես կդնեմ, իմ համար մեծ պատիվ է, որ այդ արձանը որպես հայ կնոջ կերպար, որ մենք կարողանանք դնել, գոնե որոշ չափով կարանք մեր կանաց խաթրը առնել, ասեմ։ Քաղաքականությունից տնտեսություն, գյուղատնտեսությունից մշակույթ։ Հանդիպման ժամանակ այս ու այլ ոլորտներին վերաբերող հարցեր են հնչել։ Մեկ հարց ունեմ, որը կարող է ձեզ դուր չգալ։ Ուր էիք վերջին 5-6 տարիների ընթացքում, երբ մեր պետությունը անցնում էր դժվարությունների միջով։ Մանե ջան, ուր էի։ Հայաստանում, ձեր կողքին, ժողովրդի կողքին, լավ ու վատ օրերով ձեր հետ եմ եղել։ 2020 թվականին Թուրքիան զորավարություններ է անում Ադրբեջանում, ինչի համար է անում, զորքեր է կուտակում։ Ես հավաքեցի իմ թիմին, խորհրդակցություն արեցինք, ասացի, որ լավ հոտ չի գալի, վտանգ է Ղարաբաղի համար, Ղարաբաղն ենք կորցնելու, զոհեր ենք տալու։ Դրանից հետո որևիցե մեկը, ասենք, ընդդիմությունը, քաղաքական գործիչները, պետությունը, ոչ մեկ չհանդիպեց, ասեց՝ Ծառուկյան ջան, ինչի համար ես այդպիսի բաներ ասում, հիմքը ինչն է, ինչ պատճառով ես դու ասում։ Ոչ մեկը։ Այտենց էլ մնաց։ Ես ասեմ հունիսի 5-ին, հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր, սեպտեմբերի 27-ին պատերազմը սկսեց։ Այդ ժամանակ ես բանտում էի։ Իմ տղաներին փաստաբանի միջոցով իմացարեցի, սիրտս կտոր-կտոր էր լինում, որ ես 4 ամիս առաջ եմ ասել։ Տղաներիս ասի՝ տեղյակ պահեք, թող մի քանի միլիոն ինչքան կհավաքեն, թող Ղարաբաղ գումար ուղարկեն մեր ընտանիքի կողմից։ Անկախ նրանից ես բանտում եմ, բայց մեր աջակցությունը, մասնակցությունը պարտադիր է։ Ուղարկել են։ Հետո եղավ նոյեմբերի 9-ը։ Ցույցեր, միտինգներ, ժողովուրդը, քաղաքական գործիչները, այսպես չի լինի, նոր ընտրություն, նոր պետ, այսպես չի կարա շարունակվի։ Դիմել են ինձ, ես իմ թիմին հավաքել եմ, ամենամեծ խմբակցությունը ես ունեի, ասել եմ իմ թիմակիցներին, եթե ժողովուրդը ուզում է, որ պետք է լինի ընտրություն, մենք համաձայն ենք, թող լինի նոր ընտրություն։ Էլի իմ թիմով պատրաստվել ենք, ծրագրեր կազմել ենք, հիմնական ամենակարևորագույն կետերը, վարկային խնդիրը, որը դրած էր, ոնց պետք է լուծվի, որ մենք ունենք 650 հազար ընտանիք, 2 միլիոն 400 հազար վարկառու, եղել է տնտեսական ճգնաժամ, համաճարակ, պատերազմ։ Պարտավոր է պետությունը քայլ կատարելու, մարդկանց այդ ցեխից հանելու, որ լիարժեք մարդիկ կարողանային շունչ քաշեին։ Առողջապահության համար ա եղել, ուսանողության համար ա եղել, փոքր ու միջին բիզնեսի, գյուղատնտեսության։ Ներկայացրել ենք շատ գեղեցիկ, ոչ մեկ չի կարդացել։ Ընտրությունից հետո նորից հրավիրել եմ իմ թիմին, ասելով. շնորհակալ եմ, ովքեր որ մասնակցել են ընտրության, շնորհակալ եմ, ովքեր մեզ ձայն են տվել, Եվ շնորհակալ եմ իմ թիմից։ Իմ թիմը լավ չի աշխատել, մենք լավ չենք աշխատել, չենք կարողացել ժողովրդին տեղեկացնել մեր ծրագրերի մասին, ուրիշներ ավելի լավ են ներկայացրել, իրանց ցավը տանեմ։ Այսօր էլ թող նրանք էլ ժողովրդի առաջ պատասխան տան։ Ու մենք էլ անցել ենք մեր գործին, դրանից հետո շրջափակման ժամանակ օրը գիշեր կազմակերպելով, օգնելով, ֆուրերով, ինչ որ պետք ա եղել։ Օգնել ենք ամեն ինչով, բոլորը տեղի ղեկավարությունը Արցախի գիտի, ժողովուրդը գիտի, ճանաչողները գիտեն, օգնել ենք։ Հետո շրջափակման ժամանակ բոլոր ծնված երեխան, ինչքան երեխա է ծնվել, ասեմ կազմակերպեք ոսկե խաչեր հանձնենք այդ երեխաներին, դա պատմություն է, որ նրանք կմեծանան, պիտանի մարդ կդառնան, կզգան ու տեղի ժողովուրդն էլ կզգան, մենք իրանց չենք մոռացել, մենք միշտ իրենց կողքին ենք։ Դրանից հետո եղավ հայաթափման, որ ասենք թե ամբողջ հայությունը եկավ Հայաստան, դատարկ եկել են, կազմակերպելով, օգնելով սնունդը, բնակարանը տեղավորել ենք, սնունդով ապահովել ենք, գործով ապահովել ենք։ Դրանից հետո սկսել եմ Քրիստոսի արձանը կառուցել։ Հիմա էլի շարունակեմ, թե էլի կա ասելու բան, շարունակեմ, թե բավարար է։ Հիմա իմ խնդրանքն է, որ այս հարցը դու այն ցանկացած քաղաքական գործիչներին տաս, այն մեծ-մեծ խոսացողներին էլ տվեք, որ նրանք ինչ են արել։ Ու նորից առաջարկ Հայաստանին ծրագրի մասին։ Մասնակիցներից Նաիրան տպավորված է այս ծրագրի ամբողջ պրոցեսի թափանցիկությամբ, հարցն էլ հենց դրա մասին է։ Սկզբում ես էլ չէի հավատում այդ մրցույթին, հետո դուք խոստացաք, որ անձնապես եք երաշխավորելու այդ արդյունքների արդարությունը։ Ես մասնակցեցի եւ շատերի նման հաղթողների ցանկում էի։ Իրականում աչքերիս չէի հավատում, որ առանց Որ արդարություն կարող է լինել։ Որ առանց ծանոթի, առանց որևէ մեկի օգնության կարող եմ հաղթել։ Հարցս շարունակության մասին է, ինչ է լինելու այդ առաջարկների, գաղափարների հետ։ Երբ որ ուսանող երիտասարդության այդ հարցը ծրագիր է, ոնց պետք է ուսանողները ներկայացնեն իրենց խնդիրը, պրոբլեմը, որ դա լուծումները մենք տանք, որևէ տային ասի կազմակերպի, դե դիմի մրցույթ ենք հայտարարում, որ հաղթողները կպարգևատրվեն, ասում է 10 օր, 15 օր, չէ, ոչ մի բան, մի հատ, երկու հատ, մի շաբաթ, երկու երեք հատ։ Դե իմ մոտ արդեն հետաքրքրություն առաջացավ, խի ոնց sense կարող է լինել, ես դասախոսներին հարցեցի, մոտ մարդկանց հարցեցի, ու պատահական մի երիտասարդ բա, պարոն Ծառուկյան, մի հարց կարող եմ ձեզ տալ։ Ասի, ասա, աղջիկը, ի՞նչ է։ Որ դուք մրցույթ եք հայտարարել, ասի, այո, բայց ասեց արդարացի ա լինելու։ Ես ասի, ոնց արդար։ Անձամբ ես հետևելու եմ, արդարացի, այո, 100% արդարացի ա լինելու։ 2-3 օր հետո արդեն 100 հատ, 200, 300, 400, 500 առաջարկները արդեն հասկացա։ Դե հիմնական խնդիրը անարդարության խնդիրն է, որ պետք է ու չիմանալով կարող ասենք այսքան նստի, չարչարվի, թուղթ ձևացնի, մեկ անդե պայմանավորվել են ծանոթ բարեկամին, մեր կողու պարգևատրում տալու են ու վերջ։ Ամենաընդունված, հարգված մարդկանց հանձնաժողովի անդամ ընդգրկել ենք։ Բացի դա, մի անգամ էլ ես հատուկ վերցրել եմ, նայել եմ, կարդացել եմ ու ասեմ, այդ ժամանակ, որ զգացի մենք ինչքան գրագետ, պատրաստված, բանիմաց երիտասարդություն ենք, որ կարելի է հիանալ, հպարտանալ։ Տուն եմ տարել, մորս եմ տվել, կնոջս եմ տվել, ասել եմ կարդացեք, ու նրանք էլ հիացած, ինչ բանիմաց երիտասարդություն ունենք։ Պետք է լինի արդարություն։ Ես ասեմ, հավասարի դեպքում, որ իմ տղան մրցույթին մասնակցի, ես կամաչեմ հաղթանակ իմ տղային տամ։ Այնպես որ այդ անարդարությունը կա, պետք է ուղղվի, որ բոլորն էլ վստահ լինեն։ Հաղթել է ուժեղը, հաղթել է խելացին, հաղթել է արդյունավետը։ Ու բոլոր ոլորտում էլ եւ առաջընթաց կլի, եւ զարգացում կլի։ Ես ձեզ առաջարկում եմ ձեր այդ թիմով միանալ այս մեծ թիմին, որ դուք ձեր ծրագրերը, առաջարկները կյանքի կոչեք։ Պարոն Ծառուկյանը բոլոր հնարավորությունները ձեզ կտա։ Սեպտեմբերին Գագիկ Ծառուկյանը հայտարարեց, որ 2026-ի խորհրդարանական ընտրությանը մասնակցելու է Առաջարկ Հայաստանին ծրագրով։ Իսկ ո՞րն է այդ ծրագիրն ու երբ է ներկայացվելու հանրությանը, հետաքրքրվում են երիտասարդները։ Դուք ընտրություններին ներկայանալու եք Առաջարկ Հայաստանի ծրագրով։ Այո։ Եվ հարցս հետևյալն է, թե ինչ ձևաչափով եք մասնակցելու ընտրություններին։ Խի եմ այս հարցս անձնավորում, քանի որ խոսակցություններ կար, որ դուք չեք մասնակցելու ընտրություններին։ Ոնց չեմ մասնակցելու։ Եվ Այո, ասեք։ Դե երևի ասեկոսներ էին, պարոն Ծառուկյան, դրա համար կուզենայի ձեզանից անձամբ լսել։ Մասնակցել եմ Բարգավաճ Հայաստան կուսակցությունով եւ մասնակցել եմ Առաջարկ Հայաստանին ծրագրով։ Ծրագրի մեջ Կարան մասնակցեն, այսօր իմացեք, պարտադիր չի Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ լինի, որ մեր հետ մասնակցի։ Հին ու նոր չկա։ Պետք է մարդիկ համախմբվեն, այս վիճակից դուրս գանք։ Մտածված Առաջարկ Հայաստան ծրագրի մասին խոսել եմ, ձևաչափի մասին չեմ խոսել։ Այսօր ուզում եմ ասել կարևորը, որ բոլորը դուք էլ իմանաք, մնացած բոլոր ժողովուրդն էլ, ընտրողներն էլ, այս երկրում ապրողն էլ իմանան։ Ամենակարևորը կուսակցությունը չի, թե կուսակցությունը ում հետ կգնա, դաշինքով կգնա, մանդատ կստանա, որ համարն է։ Կարևորը պետությունն է։ Կարևորը մանդատը չի, կարևորը արդյունքն է։ Այնպես որ, տես մարդկանց մտածելակերպը շատ դիտական կամ մնացած հարցերն են։ Ես մոտ ժամանակներս ձևաչափը կներկայացնեմ շատ գեղեցիկ անակնկալներով, այնպես որ շատ չի մնացել։ Կներկայացնենք, բոլորն էլ թող տեսնեն, հանգստանան, տեսնեմ դրանից հետո ինչ են ասել։ Երբ առաջին անգամ հայտարարեցիք Առաջարկ Հայաստանի նախագծի մասին, դուք ասացիք, որ սա վերկուսակցական ծրագիր է եւ ձեր համար կարևորը մարդու գիտելիքն է եւ աշխատելու պատրաստակամությունը։ Բայց ես նաև լավ եմ հիշում, որ դուք ասացիք, որ դուք չեք անձամբ չեք հավակնում վարչապետի պաշտոնին։ Իսկ ունեք թեկուզ ձեր մտքում վարչապետի թեկնածու։ Ես ասել եմ, մեկ անգամ եւս հաստատում եմ, որ վարչապետի պաշտոնին հավակնություն չունեմ, ցանկություն չունեմ։ Ես վարչապետի պաշտոնին թեկնածու ունեմ, իհարկե ունեմ։ Մեկի տեղը երեքը ունեմ։ Մեկը մեկից գրագետ, մեկը մեկից ուժեղ, պատրաստված։ Իսկ այդ թեկնածուները նախկիններից են, թե ներկաներից։ Ուրեմն ասեմ ձեզ, հարգելի երիտասարդություն, մենք պետք է մոռանանք նախկինն էլ, ներկան էլ։ Խոսում ենք ապագայից, ապագայի վարչապետ է։ Մեր երկրին պետք է ապագա։ Այնպես որ նախկինն ու հին ու նորը մոռանանք, խոսենք ապագայի մասին։ Հնչում է սոցիալական ցանցերում ամենաշատ տարածված հարցերից մեկը։ Դուք մի քանի անգամ հայտարարել եք, որ դուք չեք ավարտել Հարվարդ։ Ու սա փոխաբերական իմաստով նշանակում է, որ դուք չեք ասում, դուք ամենա-ամենան եք։ Սա ըստ իս մեծ հարգանքի արժանի մոտեցում է, որովհետև ոչ բոլորը կարող են վեր կենալ ու սեփական անձի մասին այդպես խոսել։ Հարցս հետևյալն է։ Արդյոք դուք պատրաստ եք ձեր շուրջը համախմբելու պայմանական ասած Հարվարդ ավարտածներին։ Հիմա նոր դուք կյանք եք մտնում, կշփվեք, կտեսնեք, անցնի 5 տարի, 10 տարի, 15 տարի, Ծառուկյանի ասածը դուք կհիշեք միշտ, որ միշտ մարդիկ, հզոր մարդիկ, կարող մարդիկ, ազդեցիկ մարդիկ շատ համեստ են։ Այն որ մարդիկ իրենցից բան չեն ներկայացնում, գլուխ գովալ, պահվածքով, նրանք դատարկ մարդիկ են։ Այսօր տնտեսությունը զարգանում է ոչ թե էժան աշխատուժի վրա, այլ գիտության հիման վրա։ Այսօր ամբողջ աշխարհը Չինաստանից չի կարող մրցի։ Պետք է այսօր կարողանանք գիտելիքը օգտագործենք։ Հայաստանում գիտության վրա գումար չի դրվում, գիտության վրա պետք է դնես, կարող է 3 տարի արդյունք չլինի, 4-րդ տարին այնպիսի արդյունք լինի, որ ամբողջ տնտեսությունն էլ, պետությունն էլ պահեն, զարգացնեն, հզորանա, բյուջեն էլ ավելանա, գումարներն էլ ավելանա։ Կա ոլորտներ, որ էժան աշխատուժով չէ, գիտության հիման վրա։ Ու ամենակարևորը այսօր Հայաստանում ոչ թե աշխատատեղ չկա, մասնագետ չկա, կառույց չկա, որ կարողանա մեր այդ բանիմաց, ավարտած, դրսում են ավարտել, ինչ են ավարտել, որ ֆակուլտետ են ավարտել։ Մենք այսօր պահանջարկը հենց մեր երկրում ա պետք։ Ինչքան ուզում ես հզոր եղի, դու եթե բանիմաց մասնագետներ չունես, որ կարողանան տեխնոլոգիաները մասնագիտական օգտագործեն, հաջողություն չես կարող ասես։ Ես հիմա քեզ ասում եմ, կարող ենք կազմակերպել, ներկայացնել, ուսանող ավարտել է այսինչ տեղը, այսքան, ես պատրաստ եմ հավաքի, քանի հոգի կուզես։ Ինձ էլ կհրավիրեք, ես կգամ, բոլոր հարցերն էլ կպատասխանեմ։ Ձեր ձևաչափն էլ կորոշեք։ Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորի վերաբերյալ հարցը տարբեր բևեռների մասին է։ Ռուսամետ կամ արևմտամետ խոսույթն իրականում սխալ ձևակերպում է, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Պարոն Ծառուկյան, ընդունված է գործիչներին, քաղաքական ուժերին, անգամ սովորական մարդկանց բաժանել արևմտամետերի և ռուսամետերի։ Այդ բաժանման մեջ դուք ձեզ որտե՞ղ եք տեսնում։ Ով ուզում է մեր ժողովրդին բաժանի արևմտամետ և ռուսամետ, դա մեր թշնամին է։ Ոչ մեկին պետք է մենք չթշնամանանք ոչ մեկի հետ։ Մենք գործիք չենք, խաղալիք չենք, ինչ ճիշտ հասկացեք։ Մենք ոչ մեկի հետ պետք է չխզենք։ Այսօր ամբողջ աշխարհը ուզում է Ռուսաստանի հետ հարաբերություն ստեղծի, հարաբերություն պահի, Ամերիկայի հետ ուզում են հարաբերություն պահեն, Չինաստանի հետ ուզում են հարաբերություններ պահեն։ Մենք ինչի համար պետք է թշնամանանք, փոքր պետություն լինելով, ով ծրագիր կներկայացնի, ավելի մեծ ներդրումներ կատարի, անվտանգություն կապահովի, ավելի լավ պայմաններ կստեղծի, որ մեր ժողովուրդը ապահով լինի, պաշտպանված լինի, տնտեսությունը զարգանա, հզորանա, նրա հետ մեր կապերը ավելի լավ պետք է լինի։ Մենք այսօր ինչքան հիշում ենք Ռուսաստանի հետ միշտ մեր կապը, հարաբերությունը, մենք ունենք մոտ 4 միլիոն հայություն Ռուսաստանում բնակվող, ունենք Ամերիկայում 2-3 միլիոն բնակվող։ Մենք ոնց կարանք հարաբերություն չհասնենք, որ մեր պատճառով նրանց հարաբերությունները տվյալ երկրում վատանան։ Այլ հակառակը, մենք պետք է լավացնենք, կազմակերպենք, հարաբերությունները պահենք, որոշողը մենք ենք, առաջինը պետք է նայենք պետական շահը, ժողովրդի բարեկեցությունը, երկրի անվտանգությունը։ Երիտասարդներին շատ ոգևորել էր բլոգեր Բելլա Բաբախանյանի պատմությունը։ Գագիկ Ծառուկյանին հաջողվել էր կանխել նրա արտահանձնումը Ադրբեջան։ Ինչպես ստացվեց ձեր մոտ, ինչպես կարողացաք այդ ամենը անել։ Եթե ես որ բերել ենք այդ հարցին չեմ պատասխանել, ուրեմն հիմա էլ չեմ պատասխանելու։ Ուրեմն կան հարցեր, որ նրանք ասելու խնդիրներ չեն, ներկայացնելու խնդիր չեն։ Հարցի երկրորդ մասը այն էր, որ հիմա Բաքվում պահվող գերիների հետ կապված ինչ-որ հարցեր իրականացվում են։ Ուրեմն նորից դա վերաբերում է դրան, որ կան հարցեր, որոնք մեկնաբանության ենթակա չեն։ Ինչպես կանխել արտագաղթը, դժվարությունները հաղթահարելու, ընտանիքներ կազմելու ու բարեկեցիկ կյանքով ապահովելու համար ինչ պետք է անի պետությունը։ Մենք ուզում ենք ընտանիքներ կազմել, ունենալ երեխաներ, ապրել, կայանալ, ստեղծել բարիքներ մեր երկրում։ Ամեն քայլի մենք հանդիպում ենք դժվարությունների։ Ինչպես պետք է պետությունը փոխի այս իրավիճակը և ինչ քայլեր պետք է ձեռնարկի, որ երիտասարդների համար հեշտացնի ճանապարհը։ Մեր արժանի փոխարինողները մեր երիտասարդներն են, պետք է մտածենք երիտասարդների, սովորել են, ավարտել են, աշխատանքի հասնա, երկրորդը գալիս է ընտանիք կազմելու։ Իհարկե բնակարան, որ այսօր պետք է լիարժեք այդ հարցը պետությունը նախաձեռնի, ես չեմ ասում, որ ձրի տան։ Պետությունը կազմակերպեն, ֆինանսավորեն, մասնավորին միացնեն, մարդիկ կառուցեն, բնակարանի հարցը լուծենք նոր ամուսնությամբ։ Պետությունը պարտավոր է նոր ընտանիքներին լիարժեք արտոնություն տա, հնարավորություն տա, կամ գումար տրամադրի անտոկոս, կամ հող հատկացում անի, հարսանիքի համար գումար նախատեսի։ Օրինակ, արաբական երկրներում, Դուբայում ամուսնանում է 300,000 գումար են տալիս, կամ բնակարան, Քուվեյթում 1 միլիոն են տալիս։ Ես չեմ ասում 1 միլիոն 300,000, բայց պետք է քայլ կատարեն։ Հիմա դու բալիկ ես ունենում, բալիկը դա պետք է պրոբլեմ չլինի, դա ուրախություն է։ Պետք է գումար նախատեսվի ամեն երեխայի։ Առաջինինը կլինի, չգիտեմ, ինչքան, երկրորդինը ավելի շատ, երրորդինը, չորրորդինը, ինչքան գնալով, որ ավելի շատ լինի, որ դա ուրախություն է, երջանկություն է, հզորացում է։ Ես ասում եմ, պետք է այս ոլորտների ճիշտ բաժանում լինի։ Տես, ես չասեցի, որ պետք է էս էլ նվեր տան, տունն էլ տան, էս էլ տան, բայց քայլեր պետք է կատարեն, որ մարդիկ զգան իրենց մասին մտածում են, որ իրենք կարող են լիարժեք ընտանիք կազմել, ունենալ իրենց ընտրյալին, որ իրենք մնան իրենց հայրենիքում, քարը քարին դնեն, զարգացնեն, երեխաներ ունենան, ինչքան շատ երեխա ունենա, պետությունը ավելի մեծ ուշադրություն կդարձնի և ամեն ինչ նորմալ կլինի։ Երկրում սոցիալական խնդիրները բազմաթիվ են, հատկապես ծանր վիճակում են թոշակառուները։ Ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը, ձեր դիրքորոշումը, քանի որ կարծում եմ բոլորն էլ կփաստեն, որ հիմա այս խայտառակ ցածր թոշակների արդյունքում թոշակառուները շատ վատ պայմաններում են։ Ապրես, հալալ ա քեզ, որ դու մտածելով տատիկ պապիկների հարցը բարձրացնում ես։ Իրենք, որ ամբողջ կյանքում աշխատել են, ստեղծել են, կառուցել են, պաշտպանել են, նրանք կարիք ունեն ուշադրության, խորը ծերության ժամանակ, ու իրենց համար ամենաթանկը, որ ինքը իր թոշակով թոռնիկի համար թեկուզ 5000, 3000 դրամի բան առը, ինքը իրեն հզոր է զգում, որ դա իր ստեղծածն է։ Ազնվությամբ եմ ասում, այդ ոնց որ տատիկ պապիկներին կյանքը երկարի, իրենք զգան, որ պետությունը իրենց մասին մտածել է, իրենք իրենց գումարով են դա անում, դեմքներին ժպիտ է գալիս ու թոշակով առը։ Թոշակները պարտադիր պետք է բարձրացվեն։ Ես տես ուրիշների պես չեմ, ես գործի մարդ եմ, չեմ ասում 100,000, 200,000, Մեկը հարց պետք է տա, այդ 100,000-ը ոնց ա լինելու, մի հատ ինձ բացատրի, ես հասկանամ, այսինքն շատ հասարակ ա, ձեզ էլ ասեմ, որ իմանաք։ Հիմնական ցանկացած գումար աշխատավարձ բարձրացնելու համար պետք է տնտեսական աճ լինի։ Տնտեսական աճի ժամանակ հարկավոր է պայման հնարավորություն ստեղծել, արտոնություն տալ աշխատողին, կառուցողին, շինարարին, գյուղացուն, որ ավելի շատ շրջանառություն լինի, ավելի շատ գումար մնա։ Մեր երկրում 1% տնտեսական աճը 24-ից 25 միլիարդ է։ Եթե մենք կարողանանք տնտեսական աճ ձևակերպել, արտոնություններ տալ, հնարավորություն տալ, որ ավելի շրջանառությունները ավելի մեծանա, եթե լինի 10-12% տնտեսական աճ, դա դառնում է 300 միլիարդ, որ 300 միլիարդը կարաս լիարժեք բաժանում կատարես, ասենք 10 միլիարդը թոշակի, 2 միլիարդը ուսանողներին, 5 միլիարդը առողջապահությանը, շինարարությանը, տարբեր ոլորտներում, ասենք թե արվեստին, մշակույթին, գիտությանը կարող ես բաժանել։ Իսկ բացի դա մինչև տնտեսական աճը պետք է հաշվարկելով եղած գումարը, որը բյուջեն նախատեսում է ամեն տարի։ Ինչ դժվար է, որ ասենք թե տատիկ պապիկների թոշակը 5000 դրամ ամեն տարի 3000 դրամ ավելացնեն, որ գոնե մտածեն այդ մարդիկ, որ պետության վիճակը ծանր է, տնտեսական, ասենք, ճգնաժամ ա եղել, համաճարակ ա եղել, պատերազմ ա եղել, բայց մենք ձեզ չենք մոռանում, ձեզ ցավը տանում, ձեզ հարգում, սիրում ենք, դուք մեր մեծերն եք, տես մենք ձեզ չենք մոռացել, այսքան ավելացրել ենք, մյուս տարի այսքան ավելացրել ենք։ Միշտ մեծին պետք է հարգես, մեծի մասին մտածես, որ նրանք արե, դրե, ստեղծել են, պաշտպանել են, լուսաշխարհ են բերել իրենց բալիկներին, իրենց թոռնիկներին, կարիք ունեն ուշադրության և վերաբերմունքի։ Սա է հիմնական մոտեցումը։ Հաջորդ հարցը համացանցում ակտիվ տարածվող մի տեսանյութի մասին է, որտեղ երիտասարդ աղջիկը խոսում է հայկական կոնյակի մասին։ Չերչիլի ցիտատով սկսեմ, վստահ եմ գիտեք, վերջինս ասել է. «Երբեք մի ուշացեք ճաշից, ծխեք Հավայան սիգարներ և խմեք հայկական կոնյակ»։ Հարցս հետևյալն է, արդյոք հետևում եք այս խորհրդին ու եթե այո, ինչ եք անձնապես նախընտրում կոնյակի հետ։ Այո, հայկական կոնյակը տարբերվում է բոլորից, բոլոր կոնյակներից։ Ում կոնյակը վերջանում է, որին տակառով ենք ուղարկել, որին շերով, միշտ ուրիշ չեն խմում։ Ով որ ինձ դիմում է, որ ինքը պետք է իր կողմից տանի, անընդհատ իրեն մենք էդ ենք ուզում, էդ ենք ուզում, որ ուղարկում են, գնում են։ Ով կցանկանա, ով կոնյակ խմում է, բոլորին կբերես կոնյակի գործարանից մի օր երկու օր առաջ կասեք, մենք բոլորս այնտեղ համտես կանենք։ Չերչիլը օրեկան մի շիշ կոնյակ է խմել, մի հատ էլ սիգար է ծխել։ Բայց սիգարը, երբ որ Չերչիլ դառնաք, այն ժամանակ նոր դուք կփորձեք։ Շոկոլադը ես ձեզ կհյուրասիրեմ։ Գագիկ Ծառուկյանը վստահ է, միասնաբար ու համատեղ ուժերով է հնարավոր երկիրը ոտքի հանել։ Արդյոք պատրաստ եք գնալու շրջել Հայաստանի հեռու և մոտիկ գյուղերով, շփվել մարդկանց հետ տեղում և խոսել նրանց հետ իրենց պրոբլեմների մասին։ Ով կցանկանա, որ տարածքում, որ տեղում, որ համայնքում, գյուղում, փողոցում, դրսում, ներսում, դա ուսանող կլինի, ծառայող կլինի, գյուղացի կլինի, շինարար կլինի, մեծ ուրախությամբ, մեծ ցանկությամբ։ Նույնը երիտասարդության հետ, եթե հարցեր կան խոսալու, քննարկելու, պատրաստ եմ ասելու, ներկայացնելու, խորհուրդ տալու։ Եվ ամփոփելով հարց ու պատասխանը, երիտասարդներին հետաքրքրում է, թե որն է Գագիկ Ծառուկյանի ամենակարևոր խորհուրդը իրենց։ Խոսքով ոչ մեկին չհավատաք։ Դա պետք է լինի պահվածք, գործունեություն, արարք, ժամանակ։ Անպայման։ Ապացուցում է նվիրվածությունը, հավատարմությունը գործով, ժամանակի հատվածում, որ մարդ ունենում է լավ ու վատ օրեր, թե իրենց ոնց են պահում։ Հիմնական հարցը սա է։ Ցանկացած մարդ ուզում է, որ իր կյանքում ինքը խաբված չլինի։ Ոնց որ կինոյում, գրքում է, ամեն մարդ ուզում է ընտրյալ ընկեր, իր զույգը, իր կյանքի ընկերը լինի հավատարիմ, նվիրված, որ անմնացորդ մինչև վերջ հավատարիմ, երջանիկ ժպիտով կարողանաք վայելել, ստեղծել և ապրել։ Շնորհակալություն։ Հարցերը անկաշկանդ էին, բայց հանդիպումը շարունակվում է նաև ավելի ազատ միջավայրում։ Այստեղ էլ երիտասարդների հետաքրքրությունը սահման չունի։ Եթե դուք այս պահին լինեիք 16 տարեկան, ապա ինչպիսի քայլեր կձեռնարկեիք ներկայիս Հայաստանի Հանրապետությունում հաջողության հասնելու համար։ Կարևորը հույսը դնում ես քո վրա։ Կարևորը նախանձ չես լինում, չկամեցող չես լինում, բարի ես լինում, կամենում ես բոլորին ու քո հնարության սահմանում ես քայլդ գցում։ փոքրից պետք է սկսես։ Ու նայելով Աստված քեզ, որ դու բարի ես, կամեցող ես, հավատարիմ ես, Աստված են հաջողություն ա բացում, պետք է Աստված կամենա։ Աստծու հաջողակի շնորհը պետք է ստանաս դու։ Հաջողակի շնորհը տալիս է նրան, ով բարի է, կամեցող է, հավատքով է, նախանձ ու չար չի, չկամ չի։ Խնդրեմ։ Պետությունը, որն ունի նման փայլուն երիտասարդություն, վստահաբար մեծ հաջողություններ է ունենալու, կարծում է Գագիկ Ծառուկյանը։ Իրենք էլ սա ինքնադրսևորման լավ հարթակ են համարում ու հայրենիքին ծառայելու բացառիկ հնարավորություն։